Սա հայերեն է։ Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մեզի շաշկիդի դուրս գուն յանի գրտակի գտնի դա։ Համշենական զրուցարան։ Լրատվական ռադիոյի եթերում համշենական զրուցարան հաղորդաշարն է։ Բարև ձեզ։ Տաղավարում աշխատում են Հայկուհի Մինասյանը եւ Հայագետ Համշենագետ Սերգեյ Վարդանյանը։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Մեր հաղորդումներում մենք անդրադարձանք վերջին հաղորդումների ընթացքում, հիմնականում անդրադարձանք մուսուլման համշենցիներին, խոսեցինք նաեւ քրիստոնյա համշենցիների մասին, նշանավոր համշենցիներից։ Այսօր երևի մի փոքր ավելի շարունակենք այդ թեման։ Խոսենք նաև պատերազմի ժամանակ, հայրենական պատերազմի ժամանակ դրանց մասնակցությունից։ Մի փոքր ավելի մանրամասն կխնդրեմ, պարոն Վարդանյան, ներկայացնեք մեր ռադիոլսողներին, քանի հերոս ենք ունեցել, ովքեր են եղել։ Բարև ձեզ։ Մեր զրույցներից մեկը մենք ավարտեցինք նրանը, որ 23 թվականին եկան ուրեմն համշենցիների վերջին նավերը, Սևծովի հյուսիսային ափեր։ Դե դրանից հետո հասկանալի է, կոլեկտիվացում, շատերի աքսորվեցին, ինչ ծանր աղքատացում, ծանր հետևանքներ եւ այլն։ Եվ 42 թվականին սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, եւ արդեն 42-ի օգոստոսին գերմանացիները գրավեցին Կրասնոդարը, Մայկոպը, Արմավիրը։ Այդ վայրերում էլ հենց ապրում են համշենցիները միջև ծովափը։ Դե պատկերացրեք, որ Մակենզեն, տանկային բանակի առաջին տանկային բանակի իրամանատարը Գերմանիայի, Մակենզեն մահմեդականություն ընդունեց։ Նույնիսկ Կովկասի ֆաշիստամետ տարերը Հիտլերին հերճակեցին Կովկասի մեծ իմամ։ Խեղճ հայերը ուրեմն Թուրքիայի մահմեդականությունից փախած եկան անգամ այդտեղ քրիստոնե համշենցիները, որտեղ Հիտլերը մեծ իմամ դառնում։ Այդ պայմաններում ուրեմն ծովափի, ովքեր ծովափ եղել են Անապայի մոտ հայկական գյուղերը գիտեն, այնտեղ կար Երզնկա, Հայկաձոր եւ այլ գյուղերը, դրանք էլ գրավեցին ուրեմն գերմանացիները։ Բայց ուրեմն Երզնկայից այդ հայկական 170 հոգու քշեցին Գերմանիա։ Սուկո հայկական գյուղում կախեցին ու գնդակահարեցին 48 հոգու։ Հայկաձորում 45 հոգու։ Դե պատկերացրեք, ուրեմն Եղեռնից Մազապուրս մարդիկ եկել են իբր էսպերկության ապ, այստեղ ուրեմն Ստալինյան բռնա դիրություն 37 թիվ կոլեկտիվացում մինչև այդ էլի մարդիկ են զոհվել, իմ էլ գերմանացիներն են գալիս, նրանք են սկսում գնդակահարել, կախել մարդկանց։ Ուրեմն դե բնական է, որ եթե քեզ գալիս են կախում են, դու պետք է դեմադրություն ցույց տաս, նույն Հակաձորում արդեն 127 հոգի պարտիզան է դառնում և սկսում է պայքարել գերմանացիների դեմ։ Այսինքն գերմանացիները, որոնք առաջին համաշխարհային պատերազմի տարիներին ձեռք-ձեռքի էին տվել ուրեմն Եղեռնագործ Թուրքի հետ, հիմա էլ երկրորդ համաշխարհային պատերազմում շարունակում են Թուրքի կիսատ գործը, սպանում էին հայերին, ովքեր որ փրկվել են Եղեռնից։ Իսկ հայերն ինչ են անում դե։ Հայերն էլ աշխարհի գիտեք ամենակար ժողովուրդներից են, եւ դա հայտնի է, որ թուրքերն էլ են դա անտոնու եւ ցանկացած մարդը որ առնչվել է պատերազմին կամ ռազմական է ճակատամարտերի պատմությանը, գիտեն որ հայերի քաջությունը, հայերն էլ ուրեմն ստեղծում են պարտիզանական խմբեր, սկսում են կրվել երկրամասը գրաված գերմանացիների դեմ, եթե բազմաթիվ խմբեր են ստեղծում։ Այստեղ կան պատմությունը պահպանելը, որ Կրասնոդարի թատրոնի դերասանուհիները նույնիսկ հայուհիներ պայքարում են գերմանացիների դեմ, ձերբակալվում են, օրինակ Երմոնիա Դուրլուկյանը լեզուն է նրա այրում, բայց էլի ոչինչի հայտնում է, որտեղ են պարտիզանները։ Արմավիրում Ավանեսովի խումբը կար, Եսկում ընդհատակյա խումբ կար, մի խոսքով բազմաթիվ էին հայկական խմբերը։ Ես դեռ նախորդ զրույցներից մեկում ասացի, որ Շահումյան կենտրոնով կար հայկական ազգային շրջան 26-ից 53, 25-ից 53 թվականները, այդ գյուղերն էլ մտան գերմանացիները եւ գրավեցին։ Եվ բնական է, վայրի բնության մեջ ապրող հայերն էլ էլի ընդդիմացան, կրվում էին անտառներում, չէին հանձնվում թշնամուն։ Այդ պիտի ասեմ շատ հետաքրքիր փաստ, որ Կրասնոդարի երկրամասը 9 սովետական միության հերոս է տվել հայ, իսկ Աբխազիան 4։ Այդ 13 սովետական միության հերոսներից իմ մոտավորապես իմ հաշումներ 8-ը համշենցի են։ Իհարկե հայերին իրարից չեմ ուզում տարանջատել, խնդիրը, բայց քանի որ մեր հաղորդումը համշենական զրուցարան է, դրա համար առանձնացնում եմ, թե չէ բոլորն են մեկ ազգի զավակներ են, ասենք եթե մեր հաղորդումը լիներ ասենք
Ղարաբաղցիների մասին, այդտեղ Նախիջևանցի հերոսների մասին հիմա չուներ խոսեի, նույնն էլ էստեղ։ Հիմա առանձնացնում ենք Համշենցիների մասին։ Հայկական ազգային շրջանը գրավել են 42 թվի օգոստոսին գերմանացիները։ Այդ ժամանակ էլ հենց այդ մասի հայերը Ստեփան Շահումյանի անվան պարտիզանական ջոկատ ստեղծեցին։ Իմիջալուց Շահումյանը հենց հայկական 409-րդ հայկական հրազդական դիվիզիան ազատագրել 43 թվականին եւ 700 զոհ ա եղել։ Ուրեմն Կրասնադարի երկրամասի եթե Շահումյան գյուղը, որ հայկական շրջանի կենտրոնն էր, եթե մեր նախորդ հաղորդումները չեն լսել ոմանք, ասեմ, որ այդ հայկական շրջանի, ազգային շրջանի մեջ 68 գյուղ էր մտնում հայկական, որոնց երի բոլորն էլ կամ գերակշիռ մասը համշենացիներ էին, համշենահայեր էին, իհարկե կային նաև այլ վայրերից, ինչպես օրինակ Նորաստի Երզնկա գյուղ, երզնկացիներ էին, այնտեղ մշեցիներ, բայբուրցիներ, սասունցիներ կան, բայց գերակշիռը իհարկե համշենահայերն են, ուրեմն դա ազատագրեց 409-րդ հայկական հրահրաձգային դիվիզիան եւ 700 մարդիկ զոհվեց այդ ազատագրման ժամանակ։ Ուրեմն Կրասնադարի երկրամասի եւ Աբխազիայի սովետականության հերոսների մասին ուզում խոսեի։ Նրանք են բոլորի անունները կարդամ. Անդրանիկ Մուրադյան, Երվանդ Գարանյան, Մարտիրոս Նահուլյան, Հարություն Չակրյան, Անդրանիկ Մելքոնյան, Միհրան Բոստանջյան, Հարություն Մելետյան, Հմայակ Սնապյան, Հակոբ Մանուկյան, Դավիթ Յազիճյան, Վլադիմիր Թամբիև, Միհրան Շալջյան, Ֆյոդոր Սարգսիսով։ Այս 13-ից 8-ը համշենցիներ են, ասենք Երվանդ Գարանյանին հիշենք։ Երվանդ Գարանյանը ծնունդով Սամսոնի գավառի Կուրշումլի գյուղում ծնվել 1902 թվականին։ Օրինակ Երվանդ Գարանյանի ընտանիքը, ծնողները Սամսոնի գավառի, ասենք Ջենիկցի են, գյուղից 1902 թվականին են եկել Գագրայի, այսօր Աբխազիայի Գագրայի շրջան, Խրիստաֆորովը Բաղնարի նախկին անունը Բաղնարի գյուղում, որտեղ էլ 1903-ին ծնվում է Երվանդ Գարանյան։ Փաստորեն Եղեռնից Մազապուրս մարդիկ նորից ուրեմն պատերազմի են գնում մասնակցում։ Եվ նա Սովետական միության հերոսի կոչմանը արժանում 1944-ին Չերնիգովի ազատագրման և Դնեպրի գետանցման ժամանակ ցուցաբերած հերոսության համար։ 45-ից 48 թվականին Գարանյան արդեն իր հայրենի գյուղում Խրիստաֆորովում գյուխորհրդի նախագահն էր։ 48-ից 51-ին Նակադուրի գյուղի նախագահն էր։ Երկար շրջանում ապրելա Վեսելա գյուղում մահացել է 1995 թվականին։ Անցյալ տարի էր Մոսկվայում հանդիպեցի Երվանդ Գարանյանի փաստորեն Թորանը։ Թորանը եւ գիտեք հետաքրքիրը ինչներ։ Երվանդ Գարանյանի թորը ամուսնացել էր Քյուչուկ Արտինի Ֆիդայի, որի մասին մեկ մեր նախոր զրույցներից մեկում պատմել են, Քյուչուկ այդ նավը, որ եկավ Սևծովիապ, Քյուչուկ Արտինն էր մեջն էր Ֆիդայի, Քյուչուկ Արտինի թորան էդ։ Ուրեմն երկու հերոսների թորներ միասին ամուսնացել էին, Գարանյանի տղա թորը եւ Քյուչուկ Արտինի աղջիկ թորը ամուսնացել են եւ հիմա վերջին տարիներս տեղափոխվել էին Գագրայից Մոսկվա։ Եվ շատ հետաքրքիր հանդիպում եղավ։ Նրանք մաս եկել էին Վովա ասամբլի համերգին։ Դրանից հետո համերգից հետո միասին զրուցեցին, ահագին բաներ գրի առա։ Ուրեմն Համշենցի հերոսներ նաև Հարություն Չակրյանը 26 տարեկանում զոհվեց Սևաստոպոլի մատույցներում, Միրան Բոստանջյանը Համշենցի երծանվել է Վերին Եշերա գյուղում Աբխազիայի 13 թվին, 44 թվականին էլի Դնեպրի գետանցման համար ստացել միության հերոսի կոչում, 58 թիվը միջև ապրում էր Գագրայում, այնտեղ էլ մահացավ նա, Գագրայում, Աբխազիայում, Մելկանով, Մելկանովը, ուրեմն Մելքոնյանն էր, սովետական Անդրանիկ Մելքոնը, Մելքոնյանն էր տարածված ազգային համշենահայերի միջև, նրանց այդ անունով նույնիսկ գյուղ կա Մելքոնովը հայկական շրջանում, նա 37 թվին էր զորակոչվել, ֆինական պատերազմին է մասնակցել, 44 թվին նաև Դնեստրի անցումի ժամանակ ստացել հերոսի կոչում, պատերազմից հետո Նովոմիխայլովկա գյուղում էր ապրում Տոապսեի։ Համայակ Սնապյանը Աֆանասիև Պոստի գյուղից էր, նա էլ ուրեմն Կրասնոդարի երկրամասի Բելորեցիսկի շրջանում էր պատերազմի նախորդին ապրում, նա 45 թվականին արժանացավ սովետական միության հերոսին, կոչման 85-ին մինչև 78 տարեկանը ապրում էր Գորյաչի Կլյուչ ուրեմն քաղաքում։ Մեն նա Մարտիրոս Նագուլյանի մասին պատմել մի փոքր, Նահուլյանի Մարտիրոս ինչ առումով, որտեղ ավելի այսպես նրա կենսագրությունը կարծես բոլորի ընդհանրացում է, բոլորի կենսագրությունը, որ ընդհանուր բան կա բոլոր համշենահայերի հետ։ Մարտիրոս Նահուլյանը ռմբակոցիչի օտաչու էր, ռմբարկու, հա, երևի հայերեն այդպես են, ռմբակոցիչ էր, ինքնաթիռի
Ուրեմն նրա հայրը դե էլի Եղերնից Մազապուրս փախել էր, եկել էր Սևծովի հյուսային ափեր Սոչիի շրջանում էր բնակվում, բաստին հոր առաջիկինը ծննդաբերության ժամանակ մահանում է։ Այստեղ ինչի մտ Նահուլյանին ընտրում է, ինչ առումով։ Հետաքրքիր է, որ հայրը, քանի որ ես ասել եմ իր զրույցի ժամանակ, Եղերնի տարիներին տղամարդիկ շատ փախան։ Նրանք ավելի շատ հնարություն ունեցան փախնելու, դե լեռներում էին ապաստանել, Սևծովի հյուսային կողմեր փախնելու, քիչ կար, եւ շատերը գնում էին Ղարաբաղ կամ Դաշտային Ղարաբաղ, Դաշկեսանի կողմերից գինեին բերում, եւ հիմա որ Համշենցի ասում են, շատերին թվում որ Համշենայինը այսպես առանձնահատուկ մի խումբ են, շատերը չեն իմանում, որ դա Համշենցիների շատերի տատերը Ղարաբաղցի են, այսինքն 20-ական թվականին։ Ես ինքս շատ եմ հանդիպել տարիքով ծեր կանայք, դե 80-ական թվականներին դեռ նրանք ողջ էին, որոնք կամ Ղարաբաղցիք էին, կամ Դաշկեսանից, կամ Գանձակցի, Գանձակի կողմի գյուղեր, դեպի 18-20 թվականներին այդ հայ-թուրքական ընդհարումները դրանից առաջ շատ տղամարդ էր զոհվել, եւ աղջիկներ շատ կային, եւ գնում այդտեղից կին էին բերում Սևծովի հյուսային ափեր, Սոչի, Աբխազիայի կողմերը, ամենից որ Համշենցի ասելու է, հիմա այսպես ասած զտարյուն, այդպես ասած, քիչ են, շատերը նաև Հայաստանի մյուս տեղերի հետ են ամուսնացել։ Հիմա Նագուլյանի մայրն էլ, ուրեմն Դաշկեսանցի էր, կապույտ աչքերով, ծորնագույն մազերով կին, նրան են բերում, հայրը գնում, գյուղը կոչվում էր Խնձորուտ, հասկանու՞մ եք, հայրը որ եկան, մի քանի գյուղ հիմնեցին, որոնց անունները հայկական դրեցին, Խնձորուտ, Գորոբդեղ, Գորոբետ ամբարն է, որտեղ բան են հավաքում, Գորոբի տեղ, Գորոբդեղ, եւ Մարտիրոսը այդտեղ ածնվում, բայց էլի նույն տիպիկ բանը, մի քանի երեխա են ունենում այդ համուսինները, Մարտիրոսի հայրը եւ մայրը, բայց էլի ուրեմն աքսոր 30-ական թվականներին Կարագանդա են աքսորում, այս խեղճերին 5-6 երեխա մարդիկ ուտելու հաց չունեին, աքսորում են որպես հակախորթային մարդիկ, Կարագանդա իր ուրեմն կյանքի մի մասը միջև Կարագանդայում է Մարտիրոս Նագուլյանը ապրում, քույրը Միչալոս Նագուլյանի քույրը Եշերայում ռուսաց լեզվի վերին Եշերա գյուղում Աբխազի ռուսաց լեզվի ուսուցչուհի էր, նրա աղջիկը Երևանում էր ապրում եւ հաճախ էր գալիս Երևան, հենց Նագուլյանի քրոջ հետ եմ ես զրուցել եւ ես մանրամասներն իմացել, նա վեր է կենում, գնում է Կարագանդա, գտնում է հոր ընտանիքը, վերադառնում է, բողոք են գրում, հայրը արդարացվում է, 1940 թվականին Կարագանդայից վերադառնում են հայրենի գյուղ, բայց արդեն ծնողները Կարագանդայում հասած են լինում։ Ուրեմն Մարտիրոս Նագուլյանը խեշտ տղան, իր ծնողներին ուրեմն աքսորել են Կարագանդա, ինքը սովետական միության համար իր կյանքը զոհում է, նա ուրեմն Մայկոպում սովորում է օդաչական դպրոցում, Մայկոպի երազում էր ուրեմն դառնալ օդաչու, նրանք հետագայում իհարկե տեղափոխվում են տանիքի Շիլովկա գյուղ, այդ Շիլովկան եւ Վեսյոլա գյուղերը, ես ասել եմ, որտեղ ինձ նավ առաջի անգամ եկել էր, ինձ Աբխազիայի սահմանակից գյուղն է, գտնվում Կրասնոդար երկրամասի մոտ, այդտեղ է գալեն, տեղը-տեղ են բնակության հաստատում, Մայկոպում սովորում է Նագուլյանը, բայց Լեհաստանում 44 թվին զոհվում է օթային մարտում Դրևնիցա գյուղի մոտ, դե հիմա Դրևնիցա գյուղի դպրոցը իր անունով է կոչվում, դպրոցում կա իր Կիսանդրին Նագուլյանի, նույնիսկ դպրոցի տնօրենը նրա մասին գիրք է գրել, որտեղ բանաստեղծություն է նվիրել, նրա մասին գիրք է գրել, Ադլերում Տեբենկոն մի 80-ական թվականին էր, հանուն հայրենիքի գրքույկ տպագրեց, որը 88-ին Երևանում էր լույս տեսավ, պաստորեն Նագուլյանի մասին կան գրքեր, Կիսանդրի ունի, նրա տունը պահպանվում է Ներքին Շիլովկա գյուղում, տան վրա նկարն է փակցված, ամեն ինչը կա, եւ ինչի նրան առանձնացրեցի, այսպես ասած նրա այդ ճակատագրում խտացված է ամբողջ տարապանքը, Եղերնից Մազապուրց ընտանիք, որից հետո աքսոր միջի Կարագանդա, մի տղան ուրեմն զոհվում է սովետական միության պաշտպանելով այս երկիրը, բայց նույն երկիրը նրա ծնողներին աքսորեն Կարագանդա, որտեղ մահանում են, մի խոսքով այսպիսի ողբերգական, նույն հայ ժողովրդի պատմությանը հատուկ այսպիսի ողբերգական պատմություն, մեր 8 Համշենցի սովետական միության հերոսներից մեկն էլ ուրեմն Մարտիրոս Նագուլյանն էր։ Շնորհակալություն պարոն Վարդանյան, հիշեցնենք լրատվական ռադիոյի եթերում Համշենական զրուցարան հաղորդաշարն էր, տաղավարում աշխատում էին Հայկուի Մինասյանը եւ հայագետ Համշենագետ Սերգեյ Վարդանյանը։ Հաջողություն։
Giydim çaruklarımı da gel bağla bağlarını. Giydim çaruklarımı da gel bağla bağlarını. Terk ettim dedi. Yeah.